Հարգելի հայրենակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, Հայաստանի Հանրապետությունում առողջապահական ընդհանուր վիճակը ամբողջովին համահունչ և ածանցյալ է երկրի սոցիալ-տնտեսական վիճակին։ Այսօր Հայաստանի տնտեսությունը, ինչպես և առողջապահությունը, գտնվում են խորը ճգնաժամի մեջ։ Համավարակի և պատերազմի արհավիրքը, դրանց սահմռկեցուցիչ հետևանքները, ավելի քան 5000 զոհված երիտասարդ կյանքեր և համավարակից ավելի քան 5500 մահացած մեր հայրենակիցներ, Արցախի 75%-ի կորուստ, բնակչության տոտալ համընդհանուր ընկճախտ, դեպրեսիա, հոգուսով։ Իրականացավ 80 տարի առաջ Մեծն Իսահակյանի ասածը. «Ես ձեզ ասում եմ կգա հոգուսով և դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ»։ Այս ամենը մեր ազգն ու երկիրը, իմ երկիրն այրին կանգնեցրեցին գոյատևման խնդրի առջև։ Շեքսպիրյան մշտնջենական հարցը, լինել թե չլինել, առավել քան արդիական է այսօր։ Մեր միանշանակ պատասխանն է՝ լինել։ Մենք ունենք հզոր ինտելեկտուալ թիմ, ունենք գիտելիքներ և հնարավորություն, և մենք կարող ենք։ Տրամաբանական հարց է առաջանում։ Իսկ ինչ է անհրաժեշտ անել, որ այս իրավիճակից դուրս գալ և ժամանակակից առաջնակարգ, առողջապահական և սոցիալ ապահովման համակարգ կառուցել։ Առաջինը, մշակել առողջապահության զարգացման ազգային ծրագիր, ռազմավարություն, հաշվարկելով մեր կադրային և նյութատեխնիկական ներուժը, ինչպես մոտակա 1-3 տարիների, այնպես էլ հեռակա 5-10 տարիների ժամանակային տիրույթում։ Ընդ որում մոտակա առաջնային խնդիրները պետք է լինեն։ Պատերազմական գործողությունների հնարավոր զարգացումների հավանականությունը դեռևս մեծ է։ Առողջապահական ոլորտը պետք է նախապատրաստել կադրային ներուժի, նյութատեխնիկական բազայի, գործողությունների հաջորդականության և սինխրոնիզացիայի, առաջնագծի և թեկունքի բուժհաստատությունների համագործմանը։ Արդյունավետ և համակարգված և համալիր պայքար COVID-19 համավարակի դեմ, ինչպես նաև հնարավոր բակտերիոլոգիական, բիոլոգիական արհավիրքի կանխատեսումը, որը խիստ հնարավոր է, և այդ ուղղությամբ կանխարգելիչ աշխատանքները։ Հարգելի բարեկամներ, մեր բազմավեկտոր բազմակողմանի կույր ռանդոմիզացված գիտական ուսումնասիրությունը ցույց տվեց, որ աշխարհում COVID-ը առաջինը մուտք գործեց Հայաստան։ Դեռևս 18 թվականին, որպես COVID-19, իդեմս ներկա իշխանությունների։ Սոցիալական ոլորտում մոտակա ժամանակահատվածում իրագործել հետևյալ խնդիրները։ Զոհված հերոսների ընտանիքներին բարեհոգեբանական և ֆինանսական աջակցություն։ Բոլորին հավասարաչափ և արդարացի։ Պետք է կանգնել նրանց կողքին, պետք է կիսել նրանց վիշտը և զորավիկ լինել։ Վիրավորված և հաշմված անձանց հնարավորինս արագ լիարժեք ներառումը հանրային գործընթացներին, ֆիզիկական, սոցիալական և աշխատանքային ռեհաբիլիտացիա։ Սա բիբլիական ճշմարտություն է, դու ինձ ձուկ մի տուր, դու ինձ ձուկ բռնել սովորեցրու։ Մենք պետք է հասնենք նրան, որ 11,000 մեր հայրենակիցների հոգեբանությունը փոխվի և սպարողի հոգեբանությունից անցկացնենք նրանց արարողի հոգեբանության, որ նրանք կարողանան իրենք արարել, իրենք ստեղծել և իրենք վայելել։ Եվ վերջինը, տարեց և ծեր անձանց թոշակների վերանայում։ Թոշակը պետք է ավելին լինի, քան սպարողական զամբյուղը։ Բոլոր տարեց և ծեր անձինք այսօր մեր ծնողներն են, իսկ երիտասարդների նաև տատերը և պապերը։ Արցախի լեզվով ասած բաբոն ու դեդոն։ Մենք պետք է ապահովենք մեր ծնողների արժանապատիվ ծերությունը, և դա մեր հոգու պարտքն է։ Հաջորդը, բարելավել բուժօգնության որակը, այն դարձնել հնարավորներս հասանելի և մատչելի։ Առաջիկա 5 տարիների ընթացքում
առողջապահությունը համապատասխանեցնել եվրոպական բարձր չափանիշներին, ներդնել ազգային չափորոշիչներ եւ գործելակարգեր։ Այս հարցում մեծ դեր ունեն բժշկական ասոցիացիաները եւ պետությունը պետք է համագործակցի ոլորտի հետ հետադարձ կապի ձևաչափով։ Իդեպ, մի փոքրիկ պատմական էքսկուրս կատարելով հիշենք, որ նախագահ Քոչարյանի օրոք առողջապահության բյուջեն 3 միլիարդ դրամից բազմապատկվեց 20 անգամ, մինչև 60 միլիարդ դրամ։ Էլեկտրոնային թվային առողջապահություն։ Առողջապահությունում տվյալների ճշգրիտ հաշվարկված, հիմնավորված հավաքագրում, որի հիման վրա կարելի է կառուցել ավտոմատ կառավարման համակարգեր։ Դրա համալիր ներդրումը կարող է կտրուկ բարձրացնել ինչպես բուժօգնության որակն ու արդյունավետությունը, այնպես նաև բացառել հնարավոր շեղումներն ու բարդությունները։ Համոզված եմ, որ հեռու չէ այն օրը, երբ հնարավոր կլինի արհեստական բանականության կիրառումը առողջապահության ոլորտում։ Այս հարցով ես բավականաչափ քննարկումներ եմ ունեցել անձնավորության հետ, ում ես անսահման հարգում եմ։ Ի վերջո նա ինձ ասաց, որ ես մեծ երազող եմ, քանի որ ես խոսում էի անգամ այն դրվագներից, որ արհեստական բանականության կիրառումից հետո կարելի կլինի և ախտորոշումները, և բուժումները լրիվ կանոնակարգել, և անգամ այդ բանականությունը կարող է հուշել բժշկին, որ նշանակված 4 դեղերից առաջինը կամ ենթադրենք 3-րդ իրար հետ համատեղելի չեն կամ ունեն կողմնակի արդյունքներ եւ այլն, անգամ այդ մակարդակով, եւ դրանով կարելի նաեւ չափելի դարձնել բժշկի աշխատանքի որակն ու արդյունավետությունը։ Ի վերջո իմ մեծ բարեկամն ինձ ասաց, որ ես մեծ երազող եմ, և դա իմ գերագույն գնահատականն էր, որովհետև այսօրվա երազանքը վաղվա իրականությունն է։ Անվճար բուժօգնություն, պետ պատվեր, սկզբունքը մեկն է, գումարը պետք է գնա հիվանդի հետևից և ոչ թե հիվանդը գումարի։ Հիմնական թիրախը պետք է լինի սոցիալապես անապահով և անկարող խավը։ Բուժօգնությունը բոլորի համար պետք է լինի լիարժեք և արդյունավետ։ Հրաժարվել բուժ հաստատությունների պետ պատվերի քվոտա տրամադրելու արատավոր երևույթից։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարողանալու է ստանալ անհրաժեշտ ծավալի բուժօգնություն նախ ընտրած բուժ հաստատությունում։ Բուժօգնության կառավարումը և ֆինանսավորումը պետք է լինի ճշգրիտ հաշվարկված, արդարացի և ճկուն։ Ապահովագրական բժշկություն։ Հայաստանի Հանրապետությունում դեռևս անբավարար ընդգրկվածություն ունի այն, սակայն բոլոր կանխատեսումներով մոտակա ժամանակատվոցում կիրառվելու է լայնորեն։ Երկու դիտարկում՝ կիրառել ինչպես բուժօգնության որակի և ծավալի, այնպես էլ դրա ֆինանսավորման ստորին շեմ, այսինքն տվյալ հիվանդին ըստ տվյալ ախտաբանության բուժ հաստատությունը պարտավորում է լավագույնս բուժել այն բոլոր ծրագրերի և գործառույթների և չափորոշիչների սահմաններում, որը կլինեն ներդրված, իսկ ապահովագրական ընկերությունը պարտավորվում է ոչ պակաս վճարել այդ բուժման համար։ Եվ երկրորդ, պետական ապահովագրական գործակալությունը, որն ի դեպ նույնպես ստեղծվել է նախագահ Քոչարյանի օրոք, և մասնավոր ապահովագրական ընկերությունները պետք է գործեն համատեղ, միասին, փոխ լրացնելով միմյանց, սակայն յուրաքանչյուրն իր տիրույթում և սահմաններում, և գործընթացների կառավարումը և հսկողությունը պետության բացառիկ իրավասությունն է։ Մարզային առողջապահություն։ Բերինք հիմնական խնդիրներից է մայրաքաղաք
քաղաքի եւ մարզերի բուժօգնության ծավալների եւ որակների զգալի տարբերության հնարավորինս նվազեցումը։ Դրանով մենք բուժեղացնենք թե մարզերը, թե սահմանամերձ գոտին։ Մոտակա ժամանակաշրջանում յուրաքանչյուր մարզում ձևավորել բարձրակարգ կադրերով եւ սարքավորումներով հագեցած առնվազն մեկ բուժկենտրոն։ Բժշկական կրթություն եւ գիտություն։ Սա բժշկական գործի և բժշկագիտության հիմքն է կատարել երկու քայլ՝ հարգանք և շարժարիտ, ռեսպեկտ։ Եվս մինչև հիմա կուլուարային խոսակցություններում բոլորը խոսում են այդ մասին, բայց չի եղել։ Ստեղծել բուժաշխատողների իրավական, մասնագիտական, սոցիալական, ֆինանսական և բարոյահոգեբանական պաշտպանվածության գործնական արդյունավետ մեխանիզմներ, քանզի այսօր բժիշկը երբեմն տարբեր իրավիճակներում անպաշտպան է։ Մենք պետք է հասկանանք, որ բարձրագույն մասնագետը, բարձրակարգ մասնագետը, դա ազգային արժեք է, նրանց վրա հիմնվելով մեր հայրենիքը պետք է վերածնվի։ Մենք գիտենք, մենք կարող ենք և մենք անելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պրոֆեսոր։